que quem gronni pyres. Avasatsen em as. Okay. Cerke ka sestanes vora. Կարևոր մարդու է դիտել ճանապարհը։ Դա։ Ուրեմն անցյալ տարի այս ժամանակները մեր շատ սիրելի Անդրեան, Անդրեա Վայթ, Լոնդոնից եկավ մեր մոտ Տավուշ, ինքը ուրեմն բարեգործական տարբեր ծրագրերի մեջ է եղել ներգրաված եւ շատ պատահական Աֆրիկայում ծանոթացել է Հայաստանի մասին եւ World Vision կազմակերպության այդ համագործակցությամբ մեր տարածաշրջանից երեխու է սպոնսոր արել։ Հետո որոշել է, որ հայտնաբերի ինչ է Հայաստանը, եկել է Հայաստան եւ սիրարվել է Սանահինին։ Ահա։ Եվ Սանահինում սկսել է ቱրիզմի զարգացման եւ տարբեր ծրագրեր անել։ Եվ անցյալ տարի այս ժամանակ եկավ մեզ մոտ։ Եկան քաղարցին եւ այս ամբողջ գաղափարը ինքը ասաց, որ ասենց բան պետք է անել։ Ու մենք ամիսներով մի քանի ամիս անընդհատ ինքը վերադարձել է Լոնդոնից, եկել է մեզ հանդիպել, են տարբեր խմբերի են հանդիպել եւ գաղափարները զարգացել եւ այստեղ են ասել։ Ես ուզում եմ, որ մենք բոլորով շատ մեծ գնահատանքով, ծափահարություններով Կարանք ես նույնը բացենք, դարձնենք ապսե, կամ որևէ ուրիշ բան։